Так, բարև ձեզ նորից, ուրեմն հիմա մենք կարդանք 26-րդ unit-ը Vocabulary, Preferences and Leisure Activities, սա պարզապես բառապաշար է, Addiction, կախվածություն, պристрастие, Adore, պաշտել, Anticipation, սպասում, Appeal, դիմում, ապելյացիա, Arbitrary, կամայական, Aspiration, ձգտում, երազանք, bear, դիմանալ, տանել, կրել, compulsory, ստիպողական, պարտադիր, content, չէ, content, եթե ասում ենք content, այդ գոյականը նշանակում է պարունակություն, իսկ content, որպես ածական, նշանակում է բավարարված, գոհացած, craving, փափագ, ցանկություն, ասենք I'm craving chocolate, նենց մի տեսակ շոկոլադ եմ ուզում, decline, մերժել, dedicated, նվիրված, delight, հիացմունք, իմիջիայլոց dedicated բառի շուրջը մի բան ասեմ, ես շատ հաճախ տեսնում եմ մարդիկ գրում են school number այսինչ after խաչիկ դաշտենց, այդ շատ կեղծ հայկական ու չգիտեմ ռուսական ոչ անգլերեն արտահայտություն է, ինչ նշանակում after խաչիկ դաշտենց, որտեղ եք դուք Անգլիայում կամ Ամերիկայում տեսել որ մի բան լինի after ինչ որ մեկին, ընդեղ օրինակ ստեղ կարող ասեմ the Kennedy School of Diplomacy, չէ օրինակ the Brooklyn Bridge կամ ասենք Mario Cuomo Bridge կոչվում է Մարիո Քուոմոյի անունով, առաջ կոչվում էր Tappan Zee Bridge, Tappan Zee, հիմա կոչվում է Մարիո Քուոմո, ոչ ոք չի ասում the bridge after Mario Cuomo, այդ after շատ արհեստական բան է, որտեղ որ հնարավորությունն եք ասեք ու հիմա ցավոք սրտի դպրոցների վրայից հնարավոր չի դա ջնջել, դա մեծ սխալ է, так, delight, изумление, հիացմունք, восторг, delightful, օրինակ հիանալի, հրաշալի, desire, ցանկություն, փափագ, իղձ, devote, նվիրել մի բան, նվիրված, նվիրել, devoted, նվիրված, differentiate, տարբերակել, դիֆերենցիրovat, различать, envy, եւ նախանձ եւ նախանձել, երկուսն էլ envy են, завидовать, и зависть, fancy, Fancy, եթե գոյական է, as a noun, չէ, as an adjective, fancy նշանակում է անենց թիթիզ, ճոխ, իսկ to fancy something, do you fancy a cup of tea, հատկապես անգլիայում նշանակում է ուզում ես, կուզեիր, ասենք պատկերացում ես տենց, պատկերացում ես քեզ, ասենք ուզում ես չայ խմես, կուզեիր չայ խմեինք, do you fancy a cup of tea, շատ են ասում, fascination, հիացմունք, ոնց որ ոչ թե հրճվանք, այլ այն որ մի բան ասենց դուխ զախվատվեց, I'm fascinated, it's fascinating, ապշեցուցիչ, удивительно, favor, որպես գոյական կոչվում է լավություն, նշանակում է լավություն, доброе дело, сделать одолжение, to favor, предпочитать, նախընտրել, I favor this color, ասենք որն ես նախընտրում, greedy, ագահ, ժադնի, impulse, inclined, հակված լինել, быть пристрастным к чему-то, быть причастным, I'm inclined to go this way, я предпочитаю, liking, Քո ճաշակով ոնց որ it's to my liking, is it to your liking, քեզ դուր է գալի, փաստորեն նշանակում է քո ճաշակով էլի, to his liking, նենց անենք որ իրա ուզածը լինի, make sure that it's to his liking, его предпочтение, mediocre, միջակություն, посредственность, motive, мотив, հայերեն մոռացել եմ ոնց է мотивը, Տրտապաճառ, mundane, как бы առօրյա, ամենօրյա, հասարակ mundane, заземленный, obsessed, խփնված ինչ որ մի բանի վրա,
obsession, տենց դուխի կա, obsession, ֆանատիզմ, optional կամայական, կարաս եւ անես եւ կարաս չանես, optional, option, օպցիա, passion, strast, կիրք, praise, գովել, գովաբանել կամ գովեստ, պախվալա, խվալից, resolve, նշանակում է ինչ որ մի բան լուծել կամ նշանակում է եթե գոյական լիներ resolve-ը նշանակում է հաստատ որոշում այն որ կպած մտադրվում ես շատ ամուր մտադրություն resolve բայց ստեղ որպես verb ասում to resolve լուծել разрешить задачу sacrifice verb զոհաբերել իսկ որպես noun զոհաբերություն զո жертва пожертвовать strive ձգտել стремиться taste noun чашак կամ համ вкус в обоих смыслах taste смысл это чашак կամ вкус կամ համ tempting ուրեմն соблазнительно, շատ գրավիչ է, հրապուրիչ, urge, ձգտում, ուժեղ ձգտում, կարիք ինչ-որ մի բանի, I feel an urge to scream at her. Verb, որպես by, դա նշանակում է ինչ-որ մեկին համոզել, դրթել մի բանի, I urge you, դրանից էլ գալիս է urgent բառը, շտապ, հրատապ, welcome, ուրեմն դիմավորել, հյուրընկալել, դիմավորել ավելի շուտ adjective նշանակում է you are welcome, ոնց որ դու էստեղ տեղ ունես կամ в общем գլխիս վրա worthwhile արժանի yearn to yearn նշանակում է ձգտել տենց ինչ որ շատ զգացմունքային ձևով absorbing Okay, so topic vocabulary leisure activities absorbing կլանող մի բան դա հատկությունը ասենք absorbent կարալնի absorbing casual ամենօրյա exhilarating ոգևորիչ fatigue հոգնածություն idle անիմաստ խալաստոյ ֆռալ էլի idle կամ էլ անգործ idle Ուրեմն մեքենան կարա idle անի, բայց դա բայ է ներողություն to idle նշանակում է պրոստը յուղ վառել էլի բենզին վառել իսկ որպես adjective նշանակում է անգործ պարապ indulge сделать одолжение или же идти навстречу чему-то I'm very indulgent towards my children ես միշտ զիջող եմ indulge զիջել I indulge into my taste, into my, I don't know, interest in chocolate, indulge. Կարաս շոկոլադ ուտես ու էլի դա ասես indulge, էլի ոնց որ ինքդ քեզ թույլ ես տալի։ Я себе позволяю. Lifestyle ապրելակերպ, live. Արձակուրդ, որպես noun, նշանակում է գործի չգալ, օդգուլ, outing, ինչ որ մի տեղ գնալ, ասենք վылասկա, պախոդ, pastime, ժամանց, свободное время, времяпровождение, pursue, преследовать какую-то цель, she's pursuing a degree at university, pursue, մի բան հետապնդել, recreation, հանգստի գործողություն, recreation, This game is for recreation. Օդեղ. Respite, էլի հանգստանալ, բայց դա ոնց որ փախնելու ձևով, էլի. This is a place where parents can find respite from their responsibilities. Ոնց որ ապաստան. Sedentary, չգիտեմ, հեսա կնայենք, sedentary չեմ մանում, երևի նստակյաց, socialize, շփվել, общаться, solitude, միայնակություն, մենակություն, tedious, կրկնվող, ձանձրալի, ոնց որ повторяющийся,
trivialնի, պարզունակ, unwind, հանգստանալ, ընդհանրապես ֆիզիկապես unwind-ը նշանակում է մի բանը քանդել, եթե փաթաթած է, unwind-ը ծոր պրուժինը կարաս unwind անես կամ պրովուլկեն, բայց մարդու համար դա նշանակում է расслабиться, venue, տեղ, object. Հիմա ես կնայեմ այդ բառը, որը մենք նոր տեսանք, sedentary, ոնց է արտասանվում, sedentary, definition, ահա. Sedentary, a person tending to spend much time seated, somewhat inactive, նստակյաց, էլի ճիշտ է ասում, sedentary. Так, մնաց մի 5 րոպե այս վիդեոին, հեսա մի քանի բան էլ կարդանք. Phrasal verbs. Center around, ինչ որ մի բանի շուրջ ելնել, կենտրոնի շուրջ ելնել, get into, սկսել հետաքրքրվել ինչ որ բանով, ասենք ուվլիկացը չեմ տը, go in for, զբաղվել ինչ որ մի բանով, օրինակ I like to go, I go in for dances, go off, թարգել, grow on, նշանակում է ոնց որ քիչ-քիչ հարմարվել, քիչ-քիչ հավանել, hang out, ժամանակ անցկացնել, let's hang out, keep up, հասցնել ինչ որ մեկի հետևից, laze around, նշանակում է տենց ոչինչ չանել, հանգստանալ, mess about, պրոստը տենց խաղի ձևով խաղանել ինչ որ մի բանի հետ, mess around, ինչ որ մի բանի հետ տենց անցար զբաղվել, Так, pick up, սովորել, ձեռք բերել, put in, ժամանակ ծախսել ինչ որ մի բանի վրա, I want to put in a few hours into my language skills, seek out, փնտրել, գտնել, take in, ներգրավել, ներառնել, վերցնել, take off, take time off, այս դեպքում աշխատանքից ժամանակ վերցնել, օդկուլ, take time off, take out, ինչ-որ մեկին դուրս հրավիրել, I want to take my daughter out, I want to take my husband out for Father's Day tomorrow, դուրս հրավիրել, տեղ տանել, ու warm up նշանակում է ռազմինկա, նախնական, նախապատրաստական վարժություններ. Так, ուրեմն էս էլ հիմա կընդհատենք ու մի հատ էլ վիդեո կձայնագրեմ այս նույն թեմայով.